Zhat merhana bazort, dur mez aysor. Orva antertsum, Bedros Arakyali, yegrort namagi, yerort kluh, dasen, dasnuhte. Sagayn derochu oru, koghi bespidika. Aynaden yerging, sastik sarachunov bidi antsni, ու դարերկները պրնգած պիտի լուծվին։ Երգիրնալ ու ինչ-որ անոր մեջ կգտնվի, պիտի այրվին։ Ուստի քանի որ այս բոլոր բաները պիտի լուծվին, ցեզի ինչպիսի մարդիկ ըլլալ գվայել է, սուրբ վարմունքով ու բարեբաշտությամբ, սպասելով ու արդորալով Աստուծո օրվանը քարում, որուն մեջ Երգին գրագով այրված պիտի լուծվի, դարերը պրնգած պիտի հալին, սակայն իր խոստումին համեմատ նոր երգին ու նոր երգիր մը պիտի սպասենք, որոնց մեջ արդարությունը կպնագի։ Ուստի, սիրելիներ, ասոնց սպասելով, չանացեք, որ ան ձեզ ամպից ու անարատ գտնե խաղաղությունով։ Մեր դերոջ երգայնամուտությունը փրկություն սպասեցեք, ինչպես մեր սիրելի եղբայրը Բողոսալ իրեն դրված իմաստությունով քրեց ձեզ։ Ինչպես բոլոր թուղթերում մեջ ալ այս բաներում վրայով գխոսի, որոնց մեջ քանի մը դժվարիմաց խոսքեր գտնվին, որոնք դքետներն ու անհավատները ձուր կմեկնեն, ինչպես ուրիշ գրքեր ալ իրենց անձի համար, գորուստի համար։ Ուրեմն դուք, սիրելիներ, առաջվնեք հիտնալով զգուշ եղեք, որ չլատ է անորեններուն խապեյութենեն պրնված, ձեր հաստատութենեն իրակ։ Մեր այս հաղորդաշարին հետևող սիրելի հավատացյալներ, Աստվածաշունչի բոլոր գրքերը մեզի կծանոթացնեն Հիսուս Քրիստոսին որպես Մեսիա, որպես Աստուծո քար, սեր և մնացած բոլոր աստվածային արագինությունները միասին վերծուցած։ Իսկ ահա վերջին քիրքը, որ կգոչվի հայտնություն, մեզի կծանոթացնե Հիսուս Քրիստոսը որպես արդար թադավոր, արդարատատ տակավոր, որպես արյուտ, որը կալով ցույց պիտի դա իր տակավորական ձագումը, որպեսի մենք իմանանք, որ ան արդեն մեր իմացած Աստուծո կարը չէ։ Ահա Պետրոս Արաքյալը իր այս տուղթի մեջ կնգարագրե տիրոջ օրվա մասին։ Նգարագրությունը գարտալը կամ լսելը արդեն երկյու կարաչացնեն, քանի որ գսվի, թե ամեն ինչ բացահայտվելու է, ինչ որ կատարված է երկրի վրա։ Իսկ երկրի վրա մարդու կատարած լավ և վատ գործերն են։ Ըստ մարդկային սովորության, լավ գործերը թրոշակի պես բարձր տապահարելով, իսկ մութ գործերը ամբողջովին տաք ցուցած։ Արաքյալը գսկուշացնե, որ այդ օրը գալու է հանգարձակի քողի պես։ Հետևաբար մենք պետք է ելանք պատրաստ մեր քրիստոնեական բարդականություններում մեջ հաստատ, հավատքի մեջ հասուն, բարի գործերով ապահովված, որպեսի տիրոջ գալստյան օրը առակնգալի չկանք և գործտյան չմատնվինք։ Այլ երբ դերը կա, գտնե մեզի արթուն, գանթեղը վարած, բահեստային յուղով, մեր մնասները քորձի մեջ դրած, մեր հողը մշակած, սերմը ցանած, դունը ժայռի վրա գարուցած, մաքսավորի պես աղոթքի կանգնած և այլ։ Այսպիսի քրիստոնյան դիրոջ համբերադարությունը և ուշացումը կհամարե իր համար փրկություն, քանի որ որքան դեր ուշանա, այնքան ուշիմ հավատացյալը գնախապատրաստվի տիրոջ գալստյան օրվան։
իսկ անարագ մոլորություններով զբաղված մարդիկ գգործնցնեն իրենց վստահությունը եւ այնտեղ գլա լաց եւ ադամներու գրճիտում։ Իսկ ավետարանը քրված է, որբեսի թուն իմանաս, թե ինչ է աստված հրած քեզի համար։ Եվ ստապ լաս վարդականություններու մեջ, քանի որ Տեր Գաբրիս, Աստուծո հրած այդ մեծ նվերին կամ բարքևի թիմած, մենք ոչինչ չենք կրնավ դալ, բացի հավադարե և թավանելե անոր սուրբ անունը։ Օգտվինք, քանի հնարավորություն ունենք Տեր Աստուծո քառլուկին փառությունը վայելել, հատկապես, որ մեր Տերը Հիսուս Քրիստոսը մարավանդ երանի է անոնց, որ գլսեն Աստծո խոսքը և կվահեն։ Աղոթենք միասին։ Անցնիմ, իցերն քո է համերայն ժամ, և ի սուրբ խաչքը հուսացյալ եմ թագավոր երկնավոր։ Սպազմություն սրբոց գոց բարեխոս ունիք արգես, որ երգայնամիտ ես Արամենեսյան, մի անդեսարներ զաբավինյալը սիքես, այլ բահյա, բատվագան և սուրբ խաչիվքո իխաղության։ Պարքոր և որդվո և հոգույն սրբով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։